ջան, այսօր կխոսեմ Bandicam-ի մասին, թե ինչպես կարող ենք ռեգիստրացիա լինել այնտեղ, որպեսզի մեր Bandicam-ը նկարի 10 րոպեից ավել եւ այսպես իր значокը ցույց չտա։ Սա նկարում եմ հատուկ այն հայերի համար, ովքեր սիրում են գոլդերի нарезка հանել կամ նման բաներ խաղերի վերաբերյալ, ու իրանց մոտ սենց խնդիր ա լինում, 10 րոպեից ավել չի նկարում եւ այսպիսի значок ա բերում, որը խանգարում է տեսանելիությունը, որպեսզի լավ տեսնենք վիդեոն։ Դրա համար ես այս վիդեոն կսարքեմ եւ ինչ որ պետք է մեզ, այս արխիվն է պետք, էսի սրա արխիվը կթողենք ссылքեն описание, որպեսզի դուք կարողանաք քաշել։ Առաջինը բացում ենք եւ երկրորդը։ Այստեղ ընտրում ենք մեր ուզած լեզուն, դե ռուսկի կթողեմ, далее, принимаем, далее եւ կոդ կամ C դիսկի վրա установить անեք։ Галочքեն հանում ենք, готово։ Փակում ենք։ Հիմա մտնում ենք Kratsk exe, փակում ենք սա, մեզ պետք չի էլ։ Այստեղ գրում ենք մեր ուզած ինչ որ ուզում ենք։ Սեղմում register Bandicam, գրես Bandicam, օքեյ, register Bandicam։ Всё։ Փակում ենք, սա էլ մեզ պետք չի, բացում ենք մեր Bandicam-ը։ Հիմա մեզ մոտ գրված է, որ արդեն ռեգիստրացիա եղած ենք։ Հիմա ցույց կտամ, նկարեմ, որպեսզի տեսնենք, որ դա չի երևում։ Ահա, համոզվեցիք, որ այստեղ չկա իր Bandicam-ի значокը։ Շնորհակալություն նայելու համար վիդեոս։ Բաժանորդագրվեք, լայքեք, եթե հավաքենք 20 լայքից ավել, ուրեմն կգցեմ վիդեո ուրոկ այս ծրագրի մասին, OBS ծրագրի մասին, որով կարող ենք տրանսլյացիաներ կազմակերպել YouTube-ում ու այլ կայքերում, ու այլ ուրիշ սայթերում։ Շնորհակալություն նայելու համար, հաջողություն։